Ֆրեսկա Ավետիս։ Ավետման Սուրբ Ծննդյան որմնանկարը գտնվում է սիրիական եկեղեցու առաջին երգչախմբի գմբեթի հարավային կեսում։ Այն սիրիական արվեստի է, թվագրվում է 13-րդ դարով, բաժանված է երկու մասի հավասար չափերով։ Արևելյան հատվածը պարունակում է ավետման տեսարանը, իսկ արևմտյան հատվածը՝ ծննդյան տեսարանը։ Նախ ավետման տեսարանը։ Դրանում Մարիամ Աստվածածինը կանգնած է Գաբրիել հրեշտակի առջ, նայում է ներք, իսկ Գաբրիել հրեշտակը նայում է նրան սիրիական խտիական լեզուներով ողջույններ տալով, որն է։ Երկրորդ՝ ծննդյան տեսարանը։ Այն գտնվում է գմբեթի կեսի արևմտյան մասում, պատկերում է Մարիամ Աստվածածինը, որը նստած է բարձի վրա, սիրիերենով գրված է Մարիամ Աստվածածին։ Նրա առջ մանուկ Հիսուսն է, ում գլուխը շրջապատված է լուսավոր լուսապսակով։ Հյուսն Ջոզեսը կանգնած է նրանց կողքին սպիտակ մորուքով, ծերունու տեսքով։ Նկարի անկյուններից մեկում երևում է մոգերին ներկայացնող տեսարան։ Մեկ այլ անկյունում պատկերված են հովիվները։ Իսկ հուշատախտակի վերում ասորերեն լեզվով գրված է. «Փառք Աստծուն ամենաբարձրներում, երկրի վրա խաղաղություն, բարի կամք մարդկանց մեջ», ինչպես նշված է Ղուկասի ավետարանում 2:14-ում։